Բարև ձե։ Չեմ սիրել ղաուրմա։ Իրա գաղափարը ուղղակի ինձ դուր չի եկել։ Բոլորին սիրում եմ։ Անգամ նրանց, ովքեր որ գինու մեջ սառույց են լցնում։ Ես գիտեմ դու ոնց ես դրան վերաբերվում, դրա համար։ Ես այսքան չեմ վերաբերվում։ Ես 4 անգամ ամուսնացել եմ, աշխատում էին երկու գեյ մատուցող, որոնք որ կռիվ էին անում, ով ինձ պետքա սպասարկի։ Կինն ու գինին էլ է լավ բան։ Բայց մի քիչ պետքա վախենալ, չէ՞, իրանցից։ Միշտ։ Եթե մենք նայում ենք ստատիստիկայով, եթե ասենք ավելի քիչ էր քան մի լիտր տարեկան կտրվածքով մարդու գինու սպառումը, այժմ 4.5 լիտր է։ Մինչև դու կբացես այդ գինին, ես այդտեղ թաքուն վիսկի ունեմ պահած, ես իրան կխմեմ։ Բարև ձեզ։ Կանչելուց առաջ ուսումնասիրում եմ վերջի մի ամիս իրանք որտեղ են հաց կերել։ Որտեղ ես դու տժում, Մարիամ։ Քեզ թվում է դու հատուկ էիր գցել այդ իմ մոտ, թե ես թույլ էի տվել, որ դա լիներ իմ հեռախոսում։ Սիրտս մեծացել է, ես բժշկին ասում եմ, դա ուղղակի մեծ սիրուց է դեպի մարդկությունը, ինքը Բժիշկը ասում է քիչ խմի։ Բժիշկը ասում է քիչ խմի։ Դու մեր տան տակ կար տենց համակարգչային ինչ-որ տեղ, ես մտնում էի Skype։ Կամպյուտերնոց է դա կոչվում։ Հա։ Եթե կան կալանի լավ մասնագետներ, դուք հրավիրված եք աշխատանքի Կոնթհաուսում։ Ես այլևս չեմ գա այստեղ, եթե նման հայտարարություններ անես։ Զուտ, հա։ Կալյան չենք մտնում։